Հարգարժան նախագահող, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, շնորհակալություն հարցադրումների համար, ես ամփոփման խոսքի փոխարեն անդրադառնամ մի քանի էական հարցադրումների։ Թեպետ ցավալիորեն երեք կիսադատարկ դահլիճում ենք ներկայացրել օրինագիծը, բայց շնորհակալ եմ պարոն Խաչատրյանին մասնավորապես բավական արդյունավետ քննարկում ենք ունեցել։ Ես ուզում եմ երեք մեջբերված երկու կարևոր իրավական ուրեմն մեր օրենսդրությունից հղումներ կատարել բառացիորեն, որպեսզի տիմերի ինքնավարության անկախության նորմի, այդ թվում նաև տեղական ինքնակառավարման եվրոպական խարտիայի մասով եւ սահմանադրության մասով, մասնավորապես ձեր մտահոգությունները փորձենք փարատել։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության գլուխինը վերաբերում է տեղական ինքնակառավարմանը։ Հոդված 188-ում հստակ նշվում է իրավական եւ մասնագիտական հսկողությունը տիմերում։ Համայնքի սեփական խնդիրների իրականացման նկատմամբ կառավարության լիազոր մարմինն օրենքով սահմանված դեպքերում եւ կարգով իրականացնում է իրավական հսկողություն։ Այսինքն տիմերն արդեն իսկ գործադիրի կողմից լիազոր մարմնի լիազորությամբ կամ տկեն նախարարության պատվիրակման մարզպետերի աշխատակազմերի կողմից իրականացնում են իրավական հսկողություն։ Իրավական հսկողությունը այն է, ինչը որ պետական վերահսկողական ծառայության մասին օրենքի նոր նախագծի մեջ ավելի բացազատված է։ Պարոն Խաչատրյան, թե ինչի ենք օրենքի նախագծում եւս մեկ անգամ օրինականության եզրույթը սահմանել, խնդրեմ քննարկենք, հանենք, որպեսզի ձեր բերած սփյուռքայության մասին լրացուցիչ ձևակերպումների տեղիքը չտանք, ես դեմ չեմ դրան, բայց դրանից բովանդակությունը չի փոխվում։ Տեղական ինքնակառավարման մասին օրենքում հոդված 95-ում նշված է. տեղական ինքնակառավարման մարմինների լիազորություն իրականացման նկատմամբ հսկողության հիմնական սկզբունքները։ Տեղական ինքնակառավարման մարմինների սեփական լիազորությունների իրականացման նկատմամբ Հայաստանի Հանրապետության կառավարության լիազոր մարմինն օրենքով սահմանված դեպքերում եւ կարգով իրականացնում է իրավական հսկողություն։ Պետության պատվիրակած լիազորությունների իրականացման նկատմամբ Հայաստանի Հանրապետության կառավարության լիազոր մարմիններն օրենքով սահմանված դեպքերում եւ կարգով իրականացնում են իրավական եւ մասնագիտական հսկողություն։ Խոսքը դարձյալ իրավական հսկողության մասին է լիազոր մարմինների, գործադիրի մաս կազմող մարմինների, իսկ գործադիր կառավարման համակարգի մարմիններում օրենքով եւ սահմանադրությամբ վարչապետին վերապահված վերահսկողական լիազորությունները իրականացնում է պետական վերահսկողական ծառայությունը։ Այսինքն նշված լիազոր մարմինները ի սկզբանե արդեն գործող օրենքով սահմանված են որպես պետական վերահսկողության ծառայության վերահսկողության օբյեկտ իրենց սեփական լիազորություն իրականացման նկատմամբ։ Տվյալ վերահսկողության օբյեկտների սեփական լիազորությունների, այն է իրավական հսկողության, վարչական եւ մասնագիտական հսկողության տիմերում իրականացման նկատմամբ վերահսկողությունը վերապահվում է պետական վերահսկողական ծառայությանը, ահա եւ ամենը։ Եվ վերջի հղումը եւ տեղական ինքնակառավարման եվրոպական խարտիային հոդված 8 տեղական ինքնակառավարման մարմինների գործունեության վարչության հսկողությունը։ Տեղական ինքնակառավարման մարմինների ցանկացած վարչական հսկողություն կարող է իրականացվել միայն սահմանադրությամբ կամ օրենքով նախատեսված ձևերով եւ դեպքերում։ Տեղական ինքնակառավարման մարմինների ցանկացած վարչական հսկողություն, որպես կանոն, պետք է ծառայի միայն օրինականությանը եւ սահմանադրության սկզբունքներին հետևելու ապահովմանը։ Այդուհանդերձ վարչական հսկողությունը կարող է ներառել նաեւ վերադաս մարմինների տեղական ինքնակառավարման մարմիններին պատվիրակված լիազորությունների կատարման հսկողությունը։ Սա օրենսդրական հիմնավորումները ձեր բարձրաձայնած մտահոգությունների, պարոն Եղոյան, հստակ ասում եմ, նոր նախագծով տիմերի իրականացրած կառավարման, այդ թվում նաև դոտացիաներով համահարթեցված սեփական բյուջեի կատարման նկատմամբ դրանց արդյունավետությունը, հայցողությունը, քաղաքականությունը, առաջնահերթությունը, առաջնայնությունը որևէ կերպ վերահսկողական ենթակա չէ։ Դա վերապահված է տեղական ինքնակառավարման մարմիններին եւ մասնավորապես Ավագանու ինստիտուտին որպես վերահսկող համայնքի ղեկավարին, որի մասով նաեւ այո կան մտահոգություններ, որոնք պարոն Ղալումյանը հնչեցրեց։ Խոսքը բացառապես վերաբերում է այն դեպքերին, հիմա կոնկրետ առական դեպք մատնանշեմ։ Դիցուկ ունենք համայնք, ընդ որում այդ համայնքի ղեկավարը այսօր մեր կուսակցության, մեր թիմի անդամ է։ Համայնքում կառուցվում է պետական միջոցներով դպրոց եւ համայնքում նաեւ հիմնանորոգվում է համայնքային միջոցներով, որի բյուջեի 60-ից 70%-ը դարձյալ պետական բյուջե տրամադրված դոտացիա շնորհիվ է ձևավորված։ Սեփական միջոցներով մանկապարտեզ։ Դպրոցի եւ մանկապարտեզի կառուցապատողը տեխնիկական հսկողությունը, հեղինական հսկողությունը որպես կանոն իրականացնում են տվյալ տարածաշրջանում ավելի լայն հզորություններ ունեցող տնտեսվարողները, հանրային գնումներով շահած այդ գնումները։ Դպրոցում արկա է բավականին լուրջ, այսպես ասած, առերևույթ խախտումներ
հավելագրումներ, այդ թվում ընթացակարգային խախտումներ, գնումների մասին օրենքի խախտումներ, որոնք ՊՎԾ-ն պատշաճ փաստաթղթավորել է, զեկուցել է հանրապետության վարչապետին տեղեկանքի տեսքով, ուղարկել իրավական գնահատականի եւ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նույն կառուցապատողի աֆիլիացված ընկերությունը իրականացնում է սեփական միջոցներով համայնքային նշանակության օբյեկտի կառուցում, պետական վերահսկողական ծառայությունը չի կարողանում այդտեղ վերահսկողություն իրականացնել, թեև առկա են ողջամիտ կասկածներ առ այն։ Այո, օպերատիվ հետախուզական ծառայություն իրականացնող մարմինների հետ համագործակցությամբ բնականաբար այդ ամեն ինչը փաստագրվում եւ ընթացքը լուծելուն ուղղված գործողություն ձեռնարկվում, բայց վերջնարդյունքում ՊՎԾ մասին օրենքով այս լիազորությունները հստակեցնելու արդյունքում նպատակը այն է ոչ թե կանխավարկածը, որ համայնքապետերին անպայմանորեն պատժել կամ բռնել ու դատել, կանխավարկածն այն է, որ կանխարգելիչ, նախականխարգելիչ գործունեություն ծավալենք համայնքներում, գործողությունների արդյունքում նաև մատնանշեմ նաև մի փաստ, որ մեկ տասնյակից ավելի համայնքներ այս պահին ՊՎԾ-ի մեր գնումների վերահսկողության վարչության մասնագետների անուղղակիորեն խորհրդակցության մեջ են հանրային գնումների խորհրդատվություն տրամադրելու մասով։ Ահա ամենը, շնորհակալություն, ափսոս ժամանակը շատ քիչ էր։ Շնորհակալություն, հարցի քննարկումն ավարտվեց։